Հիմա խոսենք վարկային տերմինների մասին, որը պետք է պարտադիր իմանալ, եթե պատրաստվում եք վարկ ձևակերպել, որ կարողանաք շահավետ գործարք կնքել ու չիմանալու պատճառով չտուժեք։ Վարկի մայր գումար։ Սա այն սկզբնական գումարն է, որը վերցրել եք բանկից։ Փաստացի տոկոսադրույք։ Տոկոսադրույք, որը ցույց է տալիս վարկի իրական արժեքը, հաշվի առնելով տոկոսավճարների կատարման հաճախականությունը և վարկի հետ կատարված բոլոր ծախսերը, այդ թվում վարկի տրամադրման, սպասարկման և այլ ծախսեր։ Վարկային գիծ՝ բանկի կողմից տրամադրվող վարկային միջոցներ են, որոնք հասանելի են քարտով։ Վարկային պատմություն՝ քո նախորդ վարկերի, վճարումների և վարկի վերաբերյալ տվյալների ամբողջականությունը, որը պահվում է վարկային բյուրոյում, ԱՔՐԱ-ում։ Վարկի վաղաժամ մարում՝ վարկը սահմանված ժամկետից շուտ փակելը։ Որոշ բանկեր դրա համար գանձում են վաղաժամ մարման տույժ։ Սա պարտադիր է նախօրոք իմանալ, քննարկել ձեր բանկի հետ, արդյոք վաղաժամ մարմելու դեպքում դուք կունենաք տույժ, թե չէ։